Հայաստանը։ Փաստամար 41. Կառավարության որոշմամբ շփման գծում մարտական հերթապահության ժամանակահատվածը զինծառայության ստաժում կհաշվարվի կրկնակի չափով։ Այսինքն մարտական հերթապահությունը կրկնակի աշխատանքային ստաժ կհամարվի։ Փաստամար 42. Սիրիայում առաքելություն իրականացնող հայաստանցի բժիշկները փետրվարից ի վեր բժշկական օգնություն են ցուցաբերել 4870 մարդու, այդ թվում իրականացրել 394 վիրաբուժական միջամտություն։ Ականաձերծվել է 95,300 քառակուսի մետր մակերեսով տարածք։ Փաստ համար 43. 2019 թվականի սեպտեմբերի 1-ից 38,000 ուսուցիչների աշխատավարձը բարձրացել է 10%-ով։ Հոկտեմբերի 1-ից կբարձրանան հրշեջ փրկարարների, անտառապահների և անտառապետերի աշխատավարձը։ Հունիսի 1-ից բարձրացվել են էլեկտրաէներգետիկական համակարգի օպերատոր ՓԲ-ի աշխատակիցների աշխատավարձերը միջինը 15%-ով։ Փաստ համար 44. 2020 թվականի հունվարի 1-ից միջինը 10%-ով կավելանան բոլոր կենսաթոշակները։ Փաստ համար 45. Հայրենական մեծ պատերազմի մասնակիցները, պատերազմի տարիներին Լենինգրադի բլոկադայի մասնակիցները եւ ֆաշիստական համակենտրոնացման ճամբարների նախկին անչափահաս գերիները օգոստոսի 1-ից 50,000 դրամ պատվո վճարի փոխարեն կստանան 100,000 դրամ։ Որոշումը վերաբերվում է 397 մարդու, այսինքն պատվո վճարները 100%-ով ավելացել են։ Փաստ համար 46. Հայաստանի կառավարությունը Արցախին շուրջ 2.9 միլիարդ դրամ աջակցություն կտրամադրի պաշտպանության բանակի զին թոշակառուների բնակարանային խնդիրները լուծելու համար։ Այսինքն Արցախի զին թոշակառուների բնակարանային խնդիրները մենք կլուծենք, բայց այստեղ վատ նորություն էլ ունենք։ Ճիշտն ասած, այն օրվանից, երբ ես այս որոշման մասին իմ Facebook-յան էջում հրապարակել եմ, Ստեփանակերտում բնակարանների գների կտրուկ աճը արձանագրվել։ Ու այդ մի քիչ հարաբերականորեն, չգիտեմ, լավա թե վատա, բայց այ ամեն դեպքում ստանձնել եք պարտավորությունը, պետք է իրականացնենք։ Փաստ համար 47. Զբաղվածության տարածքային կենտրոնների մասնագետների կողմից կապ է հաստատվել շուրջ 12,000 գործատուի հետ, որոնց կողմից ներկայացվել է 7,488 թափուր աշխատատեղ։ Կենտրոնների միջնորդությամբ աշխատանքի է տեղավորվել 5,912 աշխատանք փնտրող, նրանցից 1,008-ը զբաղվածության պետական ծրագրերի միջոցով։ Աշխատանքի տեղավորվածների թվականակում 65.7%-ը կանայք են, 31%-ը 16-ից 29 տարեկան երիտասարդներ, 1.8%-ը հաշմանդամություն ունեցող անձինք։ Գյուղատնտեսական սեզոնային զբաղվածները այլևս չեն զրկվի նպաստից։ Որոշման արդյունքում միայն Արտֆուդ կազմակերպությունը արդեն իսկ աշխատանքի է վերցրել նպաստի համակարգում ընդգծված 40 աշխատակցի։ Սա հիշում եք, ես հանձնարարական էի տվել կառավարության նիստի ընթացքում, չեմ հիշում երբ էր, կարծեմ փետրվարին էր, եւ ահա այդ հանձնարարականի արդյունքում ավելի քան 5,200 մարդ ընդունվել է աշխատանքի։ Փաստ համար 48. Կառավարությունը հավանության է արժանացրել 2008 թվականի մարտի 1-ից 2-ը Երևանում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ տուժած անձանց աջակցություն ցուցաբերելու մասին որոշմանը։ Որպես աջակցության ձև սահմանվում է դրամական օգնությունը, ստացած վնասվածքների պատճառով զոհված անձի իրավահաջորդին 30 միլիոն դրամ, առողջությանը ծանր վնաս հասցրած անձին 15 միլիոն դրամ, առողջությանը միջին ծանրության ծանրության վնաս հասցված անձին 5 միլիոն դրամի չափերով։ Փաստ համար 49. Բնակարանային հաշվառման ընդգրկված թվով 37 զինծառայողներին անհատույց օգտագործման իրավունքով նախկինում հատկացված ծառայողական բնակարանները վերջիններիս տրամադրվել են անհատույց սեփականության իրավունքով նվիրատվության կարգով։ Ընթացքի մեջ է նման ընթացակարգով ևս 21 բնակարանի տրամադրման գործընթացը։ Փաստ համար 50.
Լոռու մարզի գյուղական բնակավայրերում ընթանում են երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած թվով 44 ընտանիքի կիսակառույց բնակելի տների շինարարական աշխատանքները, որոնք պետք է ավարտվեն մինչև 2019 թվականի տարեվերջ, հատկացվել է 460 միլիոն դրամ։ Լոռու, Շիրակի և Արագածնոտնի մարզերում երկրաշարժի հետևանքով անօթևան 61 ընտանիքի բնակարանային խնդիր լուծելու համար 2019 թվականի բյուջեին բյուջեով հատկացվել է 560 միլիոն դրամ։ Ամփոփվել են աղետի գոտու բնակավայրերում երկրաշարժից հետո կառուցված, տեղադրված ավելի քան 7000 ոչ հիմնական շինությունների փաստագրման արդյունքները և մշակվել է համապատասխան առաջարկությունների փաթեթ։ Երկրաշարժից տուժած 457 ընտանիքի բնակարանով ապահովելու համար 2020 թվականին հատկացվելու է 3 միլիարդ դրամ։ Վերջին տարիների միջին վիճակագրության համեմատ այս գումարը 6-ապատկվել է։ Այսինքն 2020 թվականին այս նպատակի համար մենք 6 անգամ ավելի գումար ենք հատկացնում, քան վերջին տարիների միջին վիճակագրական ցուցանիշն է, և այսօր էլ այս ծրագրի շրջանակներում ես Լոռու մարզում այսօր առավոտյան մի քանի տների բացմանը մասնակցեցի։ Այս 3 միլիարդ դրամ մենք հատկացնում ենք այն 457 ընտանիքների բնակարանային կարիքները հոգալու համար, որոնց նկատմամբ պետության ունեցած պարտավորությունը այս պահին դեյուր է արձանագրված։ Այսինքն, եթե զուտ դեյուր է մոտենանք խնդրին, այս պահին պետությունը պարտավորություն ունի 457 ընտանիքի նկատմամբ։ Հիմա 3 միլիարդ հատկացնում ենք, և պետք է հնդածած հասկանանք, թե այդ 3 միլիարդով բոլոր 457-ի խնդիրը կարողանալու ենք լուծենք, թե ոչ։ Եթե պարզվի, որ 3 միլիարդը բավարար չի, մենք միջոցներ էլի կտրամադրենք, որովհետև Հայաստանի պետական բյուջեում միջոցների խնդիր գոյություն չունի։